Կասեքին չեք այսօր նախաձեռնել, ինչի է սպասում եւ ինչի համար է քո։ Այսօր լոգոթի արժե կառավարության որոշման ուղղությամբ, որը ըստ որի տարբեր վայրերից պատմական հուշարձաններ տեղափոխում Երևան, սկզբում ասում էին ցուցահանդեսի ցուցադրության համար, հետո ասվեց, որ նաեւ վերանորոգման եւ մեկօգտության համար, որը 4 տարի հետո վերադարձել են, բայց 4 տարի մի քիչ շատ մեծ է, եւ այդ հուշարձանները այդ ընթացքում կկորցնեն ինձ պատմամշակութային արժեքները։ Որ հուշարձանների մասն է խոսքը, կհիշեցնեք Վիշապաքարեր, խոյակներ, խաչքարեր, տարբեր զարդա, նախշերից, բեկորներ, բեկորներ են կան, բայց կան նաև մեծ շարձաններ, որոնց տեղափոխումը մեր կարծիքով ճիշտ չէ։ Ինչ եք պահանջելու այսօր, ինչի համար եք հավաքվել, ովքեր եք հավաքվել նաև այդ մասին։ Այսօր ըստեյությամբ հավաքվել է ստուգով հետաքրքրված մարդիկ տարբեր տեղերից, հիմնականում սոցցանցերից են մացել, որ պահանջելու ենք չեղյալ հայտարարել որոշումը, վերադարձնել այն արձանները, այն հուշարձանները, որոնք վերանորոգման կարիք չունեն, որոնք վերանորոգման կարիք ունեն, ըստ էությամբ վերին վերադարձնեն, բայց արագ երկու վերանորոգվելուց հետո, ոչ թե 4 տարի հետո։ Նամակի մեջ պահանջները, ունի պահանջներ կան, երկար է, հիմա չթվարկեմ, ընդհանուր կկարգեմ նամակը։ Նամակում եք հանձնելու։ Կառավարությանը կառավարություն։